Ես չեմ կարծում, թե մենք մեր գործընկերների հետ պետք է վերջնակերներ լեզվով խոսենք, այն ինչ մենք ունենք ասելու տվյալ իրադրության հետ կապված, արդեն հրապարակային ասվել է, և մեծ հաշվով ավելացնելու ոչ մի բան չկա, նաև հրապարակային գնահատականներ են տրվել Լաչինի միջանցքը փակելու փաստին, բայց նաև ես կուզենայի, որ մենք ավելի ընդհանրական և խորը հասկանանք տվյալ իրավիճակի կոնտեքստը, իմ գնահատմամբ այն ինչ տեղի ունենում Լաչինի միջանցքում, առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, Լեռնային Ղարաբաղի հայությանը սեփական հայրենիքում ապրելու կամքը կոտրելու նպատակ ունի, և սա է ամենակարևոր կոնտեքստը խնդրի, և մենք պետք է սա աշխի առնենք, Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումները արտահայտվել են, և մենք կարծում ենք, որ մեր գործիքակազմը պետք է լինի դիվանագիտական, այն է միջազգային հնարավորինս մեծ ճնշում գործադրել Լաչինի միջանցքը բացելու հարցում։ Նաև պիտի ձեր ուշադրությունը հրավիրեմ հետևյալ փաստի վրա, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքի վերաբերյալ իրավական պարտավորություններ են դրված ըստ էության Ադրբեջանական Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության վրա։ Եթե ուշադրություն եք դարձրել 6-րդ կետում Եռակողմ հայտարարության, որը վերաբերում է Լաչինի միջանցքին, Հայաստանի Հանրապետության վերաբերյալ որևէ ձևակերպում չկա։ Եվ մենք կարծում ենք, որ այս առումով մեր գործողությունները պետք է լինեն լիարժեք լեգիտիմ, և մենք այս գործընթացում և ընդհանրապես մեր բոլոր գործողություններում լեգիտիմությունը կհամարում ենք առանցքային նշանակություն ունեցող, ընդ որում միջազգային նորեն լեգիտիմ դիրքորոշումները և մոտեցումները, և հարցին վերաբերվում ենք այս տրամաբանությամբ։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ 2022 թվականին Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղին աննախադեպ ծավալի ավելի քան 170 միլիարդ դրամի աջակցություն է ցուցաբերել, և մենք շարունակելու ենք աջակցություն ցուցաբերել Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին, և գիտեք, որ հումանիտար ճգնաժամը կառավարելու հարցում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին աջակցություն ցուցաբերելու համար փողվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ ձևավորված է աշխատանքային խումբ։ Գիտեք նաև, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հարթակում ենք հարցը բարձրացրել, և այն շարունակում է մնալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի օրակարգում։ Իհարկե, Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի վերաբերյալ էլ ես դիրքորոշումներ արտահայտել եմ տվյալ իրավիճակում, և պիտի ևս մեկ անգամ ուշադրություն հրավիրեմ այն փաստի վրա, որ այո, Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը պիտի ապահովի Լաչինի միջանցքի բնականոն գործունեությունը, և դա հստակ ձևակերպված է Եռակողմ հայտարարության մեջ։ Ճիշտ է, Ադրբեջանը 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ի հեճուկս պայմանավորվածությունների Լեռնային Ղարաբաղում ռուսաստանցի խաղապահների մանդատը չի ստորագրել, բայց ես նաև ուզում եմ, որ տեղյակ լինեք, որ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարների ստորագրությամբ կա, այսինքն այդ մանդատը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը և Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարը ստորագրել են, ճիշտ է, Ադրբեջանը չի ստորագրել, ադրբեջանական կողմ այդ փաստաթուղթը, բայց եթե հիշողությունս ինչ չի վաճանում, այդ փաստաթղթում չկա որևէ նշում, որ այն ուժի մեջ է մտնում միայն երեք կողմերի ստորագրելուց հետո, բայց համենայն դեպս ես դա համարում եմ, որ այդ փաստաթուղթը որպես շարունակություն Եռակողմ հայտարարության գոյություն ունի, երկու երկրների պաշտպանության նախարարները ստորագրել են, և մենք այդ հարաբերությունները պատկերացնում ենք հենց այդ շրջանակում, չնայած առանց այդ շրջանակի էլ Եռակողմ
հայտարարությունը այդ հարցերի պատասխանը տալիս է։ Լաչինի միջանցքը պետք է լինի Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերի վերահսկողության ներքո։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ որևէ այլ սուբյեկտ Լաչինի միջանցքում վերահսկողություն պիտի չունենա։ Մենք ակնկալում ենք, որ սա կատարվի, և ըստ էության այստեղ խոսքը